Իմրեցի ծանրոշները պատրաստվում են Հայաստանի մեծահասակների առաջնությանը, որը տեղի ունենալու փետրվարի 14-ից 15-ը Երևանում։ Ազգային ընտրանու թեկնածուներից Տիգրան Մարտիրոսյանն ու Պորմինասյանն այսօրերին ուսումնամարզական հավաք են անցկացնում Ծաղկաձորում, իսկ Գյումրու հավաքականի մյուս անդամները մարզվում են տեղում։ Հայաստանի առաջնության արդյունքներով էլ ձևավորվելու է ծանրամարտի Հայաստանի հավաքականի կազմն ապրիլի 8-ից 16-ը Նորվեգիայում Եվրոպայի առաջնությանը մասնակցելու համար։ Հայաստանի մեծահասակների առաջնությանը Գյումրի կներկայացնի 24 ծանրորդ։ Գյումրու ծանրամարտի մարզադպրոցի մարզիչները մեծ հույսեր են կապում 69 կիլոգրամ քաշային Ազատ Հակոբյանի, 77 կիլոգրամ քաշային Վանիկ Արաքելյանի, 85 կիլոգրամ քաշային Սարգիս Գևորգյանի, 94 կիլոգրամ քաշային Կարուշ Ղուկասյանի և 105 կիլոգրամ քաշային Արտյոմ Հակոբյանի հետ։ Քաղաքի հավաքականի մեծամասն ստեղ են տաղանդները պատրաստում են այդ ռեսպուբլիկայի առաջնությանը։ Փետրվար ամսին կայանալիք Հայաստանի առաջնությանն ենք պատրաստվում մեծահասակների Փառք Աստծո, բոլորս լավ մարզավիճակում ենք։ Ուղղակի պետք է կարողանանք այստեղը ձեռք բերածը ցույց տանք մրցման հարթակի վրա։ Հիմնականում ովքեր որ ստեղ են ցանկա, հիմա հավաքական հիմնական տեխնազները Մարտիրոսյան, Տիգրան, Մինասյան կորը Ծաղկաձորում մարզական հավաքի մեջ են, իմ տեղեկություններս կարելի հավաստի համար, որ իրենք լավ մարզավիճակի մեջ են։ Նախապատրաստական շրջանում շատ կարևոր է, որ մարզիկները խուսափեն վնասվածքներից եւ լավ մարզավիճակում մոտենան առաջիկա ստուգատեսներին։ Բոլոր պայմանները ստեղծված են մարզիկները մարզիչների ուշադրության կենտրոնում։ Մարզատարից տեսնում եք, էլի տաք է։ Հիմնականում այդ է, բաղնիկը աշխատում է, ցնցողը աշխատում է, ամեն ինչ նորմալ է։ Նորմալ վիճակ է, մասը մահանապարնելու տեղ չունի։ Ամենակարևորը ուշադրությունն է պարամունքներին ամենօրյա, թե տեխնիկական, թե տակտիկական, թե ուժային վարժություններում, որովհետև այդ ամբողջը լրացնում են միմյանց, եթե ինչ-որ բան բաց թողենք, պարզ բան է, որ այնպես չի լինի, ինչպես որ մենք ենք ուզում։ Ամեն մարդուն կարևոր է սպորտը։ Մեզ էլ աշխատում են, գիշեր ցերեկ, օրը երկու անգամ պարամունք, տեսնենք Հայաստանի Հանրապետության առաջնությունում կերևը։ Փառք Աստծո, ունենք վնասվածքներ, բոլորս նորմալ պատրաստված կարող ենք մասնակցել Հայաստանի առաջնությանը։ Ճիշտ է, հայ ծանրոշների համար առաջնահերթ նպատակն օլիմպիական խաղերն են, բայց մինչ այդ նրանք երկիրը կներկայացնեն Եվրոպայի մեծահասակների առաջնությունում։ Մեծահասակների Հայաստանի առաջնությունից հետո մեծահասակների Եվրոպայի առաջնությունն է։ Ամեն ինչ անելու ենք, որ կարողանանք այնտեղ մեր արդյունքները ցույց տալ, այնտեղ կարողանանք մասնակցել մրցմանը։ Կարևորը մեզ համար դա է։ Օրացույցային տարին բացի օլիմպիական լինելուց հակեցած է միջազգային տարբեր մրցաշարերով պատանիներից սկսած մինչև մեծահասակներ մասնակցելու են Եվրոպայի ու աշխարհի ամենախոշոր ստուգատեսների։ Ապրիլին տեղի ունենալու մեծահասակների Եվրոպայի առաջնությունը, հունիսին աշխարհի երիտասարդական առաջնությունը կընդունի Թբիլիսին, օգոստոսին օլիմպիական խաղերն են, սեպտեմբերին հայ պատանիները երկիրը կներկայացնեն պատանիների Եվրոպայի, իսկ հոկտեմբերին աշխարհի առաջնություններում։ Տարին կավարտեն Հայաստանի մինչև 23 տարեկանների հավաքականի ծանրորդները, դեկտեմբերին մասնակցելով Եվրոպայի մինչև 23 տարեկանների առաջնությանը։ Սպասումները մեծ են, մնում է, որ հայ ծանրորդներն իրենց կարգը ցույց տան արդեն միջազգային մրցահարտակներում։ Հապետ Հարությունյան, Արթուր Մարգարյան, այսօր։